Am propus să-mi spun că am avut
մնացած դեպքերը կներկայացնեն։ Պետք է ցավով արձանագրեմ, որ այս հինգ գործերով 2023 թվականի ընթացքում որևէ դեղաշարժ չի եղել։ Ես գուցե շատերը չեն հավատա, բայց կարող եմ ասել, կան գործեր, որոնց կատարվածի վերաբերյալ, եթե որևէ մեկը պահանջեր տեղեկություն էի ներկայացնել, ապա ես այսպիսի թուղթ էի ներկայացնել, դատարկ աչքով։ Մեկ տարվա ընթացքում քննության մակարդակը ցավալի կազմել է այսքան։ Հետևաբար խոսել գործերի քննության մասին անիմաստ է, առավել ևս անիմաստ է խոսել այն պայմաններում, երբ այդ գործերի մասին շատ մանրամասը իրազեկված են երկրի վարչապետը, երկրի գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի նախագահը, ու այնպիսի պայմաններ ունենք այսպիսի պատկեր, դատարկ աչքով։ Այսինքն սա քննչական գործողությունների մակարդակն է, որը կատարվել է դատախազության հսկողության ներքո։ Ափսոսանքով եմ նշում, բայց տարվա ընթացքում դա եղել արդյունքը։ Ունենք որոշ գործերով ինչ-որ աշխատանքներ, բայց դա մեղմ ասած բավարար չէ, եթե տեսականորեն 10, 20 կամ 30 մեջ կամ 2 նկայի հարցակննվել, դա արդյունք չէ։ Հատկանշական է, որ այս վիճակը հանգեցրեց նրան, որ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն մեր ունեցած տեղեկություններով նախարարների կոմիտեին բացի մեր կազմակերպությունը, Վալերի Գունազյանի կողմից մենք դիմում էինք ներկայացրել, դիմել էին նաև Փաթոյան հիմնադրամը և Հելսինկյան ասամբլեայի բանազորի գրասենյակը։ Խնդիրն նրանում էր, որ Եվրոպական Արտանի վճիռների կատարման վերաբերյալ պետությունը ըստ էության Եվրոպական դատարան բնակարան ներկայացրել, գործողությունների բնակարան ներկայացրել, և մենք հետ էինք դիմել նախարարների կոմիտե, հատուկ հսկողություն սահմանել գործերի նկատմամբ, այսինքն նախարարների կոմիտեն խնդրում է, ես հատկապես ուզում եմ սա շեշտադրեմ, հատկապես հուսով եմ, որ իրավապահ կառույցներում քննչականում կամ դատախազությունում հավանաբար լսում են կամ վարչապետի աշխատակազմում, նախարարների կոմիտեն դա իրավական մարմին չէ, դա քաղաքական մարմին է, և քաղաքական մարմինը ընդունել է ըստ էության քաղաքական բանաձև Հայաստանի վերաբերյալ, ինչը արտաքնապես աննախադեպ երևույթ է և արձանագրված է բառացիորեն հետևյալը. Հայաստանում ոչ մարտական պայմաններում մահացած կամ սպանվածի ծառայողների գործերով քննության տևականության պատճառով, սա նախարարների կոմիտեի քաղաքական բանաձևից եմ ասում, տևականության պատճառով անցնում է վարողության ժամկետները և կորսում են ապացույցները։ Այն, ինչի մասին այստեղ նստած ծնողները և նրանց փաստաբանները արդեն 1-2-2 տասնյակը բարձրաձայնում են, այն, ինչի մասին պիտի իմանային մեր դատախազներն ու քննիչները, դրա մասին ասում է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն։ Ավելի անպատվաբեր բան Հայաստանի նկատմամբ հավանաբար չէր կարող լինել, սա ամանորից առաջ քննիչների և դատախազների պարգևավճարն է և շնորհավորանքն է իրենց ուղված Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի կողմից, և կարծում եմ հենց սա ձեր աշխատանքի տարվա գնահատականն է, որին դուք արժանի եք, առանց ավելորդ ենթատեքստի սա հաստատապես ստանդում է, որ դու դրան էիք արժանի։ Պարզապես ասոսում եմ, որ դա վերաբերյուն է Հայաստանի Հանրապետությանը, որի ամուս դուք հանդես եք կալիս։ Թերևս այսքանը, մնացածի մասին կխոսենք գործընկերները կամ ստանդում։